Բարեցեց իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական գործիչ դիվանագետ Արա Սահակյանին, շնորհակալություն պարոն Սահակյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյան, այս օրերին հենց այս պահին էլ իրավիճակը գնալով ավելի թեժանում է, հա, Ռուսաստան-Ուկրաինա սահմանին, եթե կարելի այսպես ասել, արդեն իսկ նաև միջազգային տարբեր երկրներ ու խաղացողներ են ներգրավում այս պատերազմում։ Ինչ ունենք այսօր եւ ինչ հետևանքի ունենալու մեզ վրա։ Առաջինը, որ պետք է ընդունենք եւ մեր գործողությունները ոչ միայն խոսքը կառուցենք նրա վրա, որ անմիջականորեն ազդեցություն մեր վրա եւ Հայաստանի եւ մեր հարևանների, հետեւաբար կրկին էլի մեր վրա այս ամբողջը իր ազդեցությունը կունենա։ Հիմա շատ են խոսում, որ աշխարհակարգ է փոխվում, մենք հենց հիմա գտնվում ենք այդ փոփոխման կամ կերպարափոխման ընթացքում։ Իմ ընկեր Վարդան Հարությունյանը Facebook-ում գրել էր, որ գժանոցի է նման, որովհետև եթե 10 տարի առաջ որևէ մեկն ասեր, որ Ռուսաստանը կպատերազմի Ուկրաինայի դեմ եւ թալիբները կառաջարկեն կամ կհորդորեն նրանց խնդրի խաղաղ կարգավորում գտնել, ապա այդ մարդուն, այդ քաղաքական գործչին կտեղափոխեին հոգեբուժարան։ Հավարապես ահա այսպիսի կերպարանափոխությունը տեղի ունեցել եւ շարունակում է տեղի ունենալ։ Այսինքն կա պատերազմ, որը աղետ է երկու երկրների համար, որը ողբերգություն է, բայց իբրև քաղաքականության մեջ գոնե ինչ որ բաներ կանխատեսելու պարտավորված անձինք պետք է հասկանանք, որ ինչ է այսինքն աշխարհակարգում եղել։ Առաջինը հենց պատերազմի տեսանկյունից եթե նայենք, միանգամից մեր հայացքը շրջվում է դեպի թուրք-ադրբեջանական ռազմական ագրեսիան Հայաստանի դեմ։ Եվ մենք տեսնում ենք, որ առաջին դեպքը դա էր, երկրորդը սա է, եւ արդյոք կլինի շարունակություն, որ միջազգային հակամարտությունները կամ տարածաշրջանային հակամարտությունները ռազմական ուժով լուծելու դարաշրջան ենք մտնում։ Երրորդ համաշխարհային պատերազմի շեմին ենք, պարոն Սահակյան, հաշվի առնելով, որ նաև բելարուսական զորքերն են կարծես թե ներգրավում, բրիտանական զորքերն են ներգրավում Ուկրաինայի կողմից, փաստորեն ընդլայնվում է մասշտաբները։ Այո, այնտեղ ՆԱՏՕ-ն, այստեղ Ռուսաստանի դաշնակիցները, ահա, ուրեմն մենք պատրաստ չենք։ Մենք պատրաստ չենք, մենք փոքր ենք, մենք թույլ ենք, մեր պետությունը ինքը շատ խոցելի է եւ դրան գումարվեց անճար, անպիտան, անպետք իշխանություն, որը չկարողացավ այդ ամբողջը կանխատեսել, որովհետեւ այն ինչ որ նայում ենք եւ համեմատում, իսկ պարտավոր ենք համեմատել, որպեսզի կարողանանք գնահատել, Հայաստանում փորձարկվեց դա։ Եվ մենք տեսանք, որ Հայաստանում նույն Եվրոպան ցույց տվեց իր երկդիմությունը, սա արդեն թևավոր խոսք է դարձել, որ Եվրոպան երկդիմի է։ Ոչ միայն ներքին քաղաքական խնդիրներում, գնահատելու ասենք ժողովրդավարության վիճակը, դատական համակարգի նկատմամբ գործադիրի ճնշումները, ընտրություններին միջամտությունը քողարկված, տեղական ինքնակառավարման համակարգը ջախջախելը, գործադիրի միջամտությունը, արդարադատությունը, պատվերներով գործեր են արվում, քրեական գործեր են արվում, կառավարության նիստերում քննարկվում են այդ գործերը, գնահատականներ են տրվում, քնչական կոմիտեի նախագահային վարչապետը կանգնեցնում է եւ ասում է, ասեք, ի՞նչ կա այդ քրեական գործում, եւ պահանջում է գնահատական։ Մենք մեծ հիմա բացահայտումներ կանենք, շարունակեք, այսինքն քրեական հանցագործություն, դա կոչվում է միջամտություն, արդարադատություն, եւ այս ամբողջը չեն նկատում, բայց չնկատեցին նաեւ այն, որ փոքր Հայաստանի վրա ՆԱՏՕ-ի անդամ երկիր փաստորեն իր բոլոր ուժերը իսպաս դրեց Ադրբեջանի, եւ մենք մնացինք միայնակ, միայն Ռուսաստանի
հուսահատչիքերը բերեցին նրան, որ այդպիսի կորուստների գնով կարողացան 44 օր անց ունենալ այսպիսի նվաստացուցիչ խաղաղություն, ճակերտներում խաղաղություն։ Պարոն Սահակյան, նաև մեր շանսը բաց թողեցինք ինչ-որ առումով, հաշվի առնելով, որ հիմա այլևս Ռուսաստանը ինքն իր գերիների խնդիրն ունի, այսպես ասած, ոչ գերիների հարցը կարողացանք այս ընթացքում լուծել, ոչ Արցախի կարգավիճակի հարցը լուծել, եւ որևէ առիթից էլ նաև չկարողացանք օգտվել։ Մենք օրակարգում չկանք։ Օրակարգում չկանք, ինչ որ մարդիկ նամակներ են գրում, երևի դուք էլ նկատած կլինեք, գոնե որևէ միջնորդական նախաձեռնություն լիներ Հայաստանի կողմից, ասենք, թե պատրաստակամություն, ինչ որ կերպ օգնելու, հաստոյն ինչ եղավ, դարձավ, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանը որպես պետություն և նրա իշխանությունը հզորագույն երկու երկրներ, Եվրոպայի ամենամեծ երկիրն է, չէ՞, Ուկրաինան, Ռուսաստանի և Ուկրաինայի ռազմական կոնֆլիկտում կամ հատուկ ռազմական գործողություն ուներ միայն համայնքին պաշտպանելու, այսինքն այլ երկրներում ապրող հայերի, շահերի պաշտպանություն, մենք էլ դիվանագիտական մեր աշխատանքում, մեր գործողությունների մեջ, մեր պարտականությունների մեջ ամենավերջում ունենք նաև հայ համայնքի կրթական, մշակութային խնդիրներին ուրեմն աջակցել, դրանց լուծմանը, դա կա, բայց դա ամենաառաջին խնդիրը չէր և միակը չէր, այսինքն համայնքով զբաղվելը մեր դիվանագետների գլխավոր գործը չի, ճիշտ է, կարևոր է, բայց հիմա փա դուրս եկա, որ մեր պետության խնդիրը միայն այնտեղ ապրող, ընդ որում ոչ ոք չի ասում, որ Ուկրաինայի համայնքը աշխարհի ամենամեծ համայնքներից մեկն է, ըստ ոչ պաշտոնական տվյալների մինչև 500,000 հայ է ապրում այնտեղ։ Ի վերջո ինչպես պիտի դիրքավորվենք, հա, նեյտրալություն պահպանելով, թե ինչ որ կերպ, հա, գոնե ցույց տալով ով է մեր դաշնակիցը, ով էլ օրինակ ֆոսֆորային զենքեր մատուցում Ադրբեջանին, ինչ որ այսպես ասած ատամ պետք էր ցույց տալ, թե դիրքավորվել այնպես, որ իջնենք ջրի հատակը մինչև անցնել օտանգը։ Հիմա պայմանականորեն անվանենք ռուս-ուկրաինական պատերազմ, ռուս-ուկրաինական պատերազմը մտել է Հայաստան իր ուղակի իմաստով և բոլոր բանավեճերում, նաև զրույցներում արդեն մարդիկ իրար հարցնում են, իսկ դու ում ես պաշտպանում, իսկ ով է ճիշտ, կարծես թե հարկադրված ես անպայման կարծիք հայտնել։ Ես գտնում եմ, որ միանշանակ կարծիք հայտնելը շատ դժվար է և այստեղ, ասենք, Հայաստանի արևմտամետ ճամբարը քաղաքական սպեկտրի, եթե ցանկանա Ուկրաինային պաշտպանել, շատ ուշացած և խեղճ քայլեր կլինեն դրանք, նայեք թե երեք Բաքվում ինչեր տեղի ունենում, իմ բարեկամներից մեկը օտար երկրյա եվրոպական մի երկրի դիվանագետ, ինձ ուղարկել էր այնտեղից կադրեր, մենք հետո ուրիշ հեռուստաալիքներով նույնպես տեսանք, նույնիսկ այսինքն Ուկրաինային պաշտպանելու հարցում չեղանք շիտակ, ու գոնե այդ հատվածը, դե ինչ ծռերը ցույց էին անում, մի դրոշով ուկրաինական Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց հայտնվեցին ինչ-որ քաղաքական ուժեր, ախր խնդիրներ կան, երևույթներ կան, որ եթե հասարակությունը կամ ընդդիմությունը չի կարողանում անել, իշխանությունը ինքը պետք է կազմակերպի, դա ես չէ, որ պետք է ասեմ, բաներ կան, որ իշխանությունը ինքը պետք է կազմակերպել, այդտեղ էլ շնորհք չունեին, մի կողմից իրենք հրավիրում են խորհրդակցության հակառուսական ուժերին, հրավիրում է խորհրդակցության և կոչում է դա արտախորհրդարանական ուժերի, կարծես թե ֆորում է դառնում, այսինքն մշտական մի ձևաչափ է ընդունում, բայց մյուս կողմից, այսինքն այդ տրամադրությունները հասարակության շատ փոքր զանգվածն է ընդունում Հայաստանում, մենք պետք է հանդես գայինք և հենց հիմա էլ այս պահին էլ, Հայաստանը պետք է հանդես գա, հենց հիմա պետք է Հայաստանը ողջունի ռուս-ուկրաինական բանակցությունները, այն ինչ որ մենք չարեցինք թուրք-ադրբեջանական ագրեսիայի ժամանակ, տեսեք, 5-րդ օրն է,
Չնայած այսպիսի արյունահեղությանը, չնայած աշխարհում շատ կենտրոններ կան, նույն Միացյալ Նահանգները, նույն ՆԱՏՕ-ն, որ շահագրգռված են այս հակամարտությունը խորանա, ավելի շատ արյուն թափվի, բայց Ուկրաինայի իշխանությունները գտան իրենց մեջ ուժ, որ իրենց խնդիրը ոչ թե դատարկ գաղափարները պաշտպանելն է, այլ իրենց ժողովրդին։ Այսինքն ոչ թե իզմերը պաշտպանելն է, ինչպես որ Հայաստանում արվեց, այլ պետք է պատերազմը օր առաջ կանխել։ Ես մեր դարդն եմ լացում, ես մեր ցավի մասին եմ խոսում։ Մենք 44-րդ օրը միայն անսպասելի մեզ հրավիրեցին ստորագրելու այդ պայմանի գրը, իսկ այստեղ պատերազմի 4-րդ օրը արդեն ուռվագծվեց և օրվա ավարտին պարզ էր, որ հիմա մենք խոսում ենք, հենց հիմա բելարուսա-ուկրաինական սահմանին գնում են բանակցություններ, և մենք պետք է ողջունենք, որ մեզ համար բարեկամ երկու պետությունները փորձում են այդուհանդերձ, չնայած արյունահեղությանը, չնայած այսքան տառապանքներին ու ցավին, փորձում են քաղաքական դիվանագիտական լուծում գտնել։ Պարոն Սարգսյան, ինչ եք կարծում, եւ քաղաքականությունը դեռ դերակատարություն ունի, ոչ թե այն ավարտվել է եւ պետք է, այսպես ասած, կողմնորոշվել, ի վերջո ում կողմից ենք։ Ուրեմն եւ քաղաքականությունը եւ դիրքորոշումը դա նշանակում է ոչ-ոչ։ Դա նշանակում է ոչ մեկին էլ չընդունել, դա նշանակում է խուսափել սկզբում։ Իշխանությունը պետք է կողմնորոշի, և ես նորից վերադառնում եմ իմ մշտական թեզին, որ իշխանությունը պետք է ընդդիմության հետ աշխատի, ոչ թե ընդդիմությանը բանտ նետելով կամ քրեական գործեր հարուցելով, այլ ընդդիմության հետ պետք է աշխատի, որպեսզի այն, ինչ որ ինքը նպատակահարմար չի գտնում ասելու, կարողանա ընդդիմության միջոցով նաև այդ գաղափարները արձակել։ Տեսեք, տեղի ունեցավ Շուշիի հռչակագրի վավերացման հետ կապված մի փորձ։ Ընդդիմությունը չունենալով իշխանության հետ որևէ հաղորդակցություն, իսկ այդ հաղորդակցությունը պարտադիր է, մի օր դա հաստատվելու է, արտաքին քաղաքական հարցերում դա պարտադիր է, դա լինելու է, նա գնաց, այսպես ասենք, ինքնուրույն մի քայլի, չնայած գիտեր, որ իր ձայները չի բավականացնում, բայց հուսով էր, որ իշխանությունը կաջակցի։ Իշխանությունը անսպասելի համարեց ընդդիմության այդ քայլը և իր քաղաքականությանը վնաս, վտանգավոր, մինչդեռ կարող էր հաղորդակցության այդ ուղիներով հենց խորհրդարանում այդ ֆունկցիան պետք է կատարի խորհրդարանը, նաև դրանցից մեկը, տարբերակ եմ ասում, խորհրդանի ղեկավարը պետք է աներ, խորհրդանի ղեկավարը պետք է հրավիրեր, ի վերջո ինքը տեղակալ ունի, չէ՞, ընդդիմությունը ներկայացնող Իշխան Սաղաթելյանն է, որ հարգելի բարեկամ, հիմա այս ուղություններով մենք ինչ-որ աշխատանքներ ենք կատարում, դրանք ունեն մեզ համար դրական շահավետ ընթացք, ես ձեզ շատ եմ խնդրում այս պահին, դա ժամանակավրեպ է, եկենք դրան անդրադառնանք ուղիղ մեկ ամիս հետո, սա կլինի իսկական մոտեցում։ Նաև երբ որ Հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրներ դրված Ռուսաստանի պետդումայում, ես ձեզ ասեմ, որ ռուսական պետդուման այդպես հիացմունքով չընդունեց այդ փաստաթուղթը, բայց նրանք, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, Ռուսաստանի նախագահի ադմինիստրացիան, նաև կառավարության որոշ շրջանակներ կարողացան ընդդիմության հետ խոսել և պայմանավորվածություն ձեռք բերեցին, որ սա շատ նուրբ հարց է, սա շատ երկարատև ազդեցություն է ունենալու մեր արտաքին քաղաքականության վրա և Հայաստանի հետ հարաբերությունների վրա, պայմանավորում ենք այսպես, ովքեր չեն ցանկանում ցեղասպանությունը ճանաչել Ռուսաստանի անունից, նրանք այդ նիստին չեն մասնակցում կամ քվեարկությանը չեն մասնակցում, և Հայաստանի մասին ռեզոլյուցիան բանաձևը անցավ 0 դեմով, հասկանում եք, արտաքին քաղաքական հարցով, հենց հիմա Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, որ մենք պետք է հետ չընկնենք,
Եվ նորից եմ ասում, միայն իշխանությունը չի կարող ամբողջ Հայաստանը ներկայացնել այսպիսի բարդ իրավիճակներում։ Բայց իր օրակարգը, այսպես ասած, հետևողական շարունակում է, հա, նույնիսկ այս իրավիճակում տեղի ունեցավ հայ-թուրքական հերթական հանդիպումը, ինչը, այսպես ասած, մնաց լուսանցքում էլ, այդպես էլ չիմացանք, թե այս անգամ Ռուբինյանն ու Քլչը ինչ են քննարկել, ինչ են որոշել։ Ի վերջո խաղաղության դարաշրջանը այլևս ժամանակավրեպ չէ, երբ հստակ հա արդեն Ադրբեջանը, Թուրքիան իրենց ագրեսիվությամբ եւ հռետորաբանությամբ կոնկրետ սկսել են աջակցել Ուկրաինային, մեր դեմ այդ հռչակագիրը հակահայկական հերթական ստորագրվեց, ու մենք հիմա ինչ որ խաղաղության մասին ենք խոսում։ Մի բան պարզ է, որ դեպքերի ինչ որ ընթացք կարող է բերել նրան, որ զախողվի ահա այս հաշտեցման գործը կամ ժամանակավորապես կասեցվի, սառեցվի եւ իշխանությունը զգա այլ քաղաքական ուժերի աջակցության կարիքը։ Դուք կտեսնեք դա։ Եթե այդպիսի ընթացք լինի, ապա միևնույն խնդիրը նա է, որ նույնիսկ պարզ կյանքում մեր հարաբերություններում, այլ չեմ ասում ուրեմն պետական կյանքում, մարդիկ ի վերջո գալիս են ճիշտ եզրահանգման, ի վերջո։ Բայց ինչ կորուստների գնով։ Սա է խնդիրը, կեցեք։ Այսինքն, որտեղ է որոշվում իշխանության արդյունավետությունը, չէ՞։ Ամենակարևորը իշխանությունը ոչ թե զազրախոսելու և զավզակություն անելու համար է, այլ առաջին հերթին ապահովելու իր հպատակների, այսպես ասենք, շատ պայմանականորեն նախկին տերմինաբանությամբ, այսինքն իր քաղաքացիների եւ իր երկրում ապրող այլ անձած անվտանգությունը եւ բարեկեցությունը պայմաններ ստեղծի դրա համար։ Մեր մոտ իշխանությունը այդպիսի պարտավորություն չի զգում։ Եվ պատերազմի ընթացքը ու պատերազմից հետո ամբողջ նրանց խոսույթը ինչ է ցույց տալիս, որ պետք է գնալ միայն սխալները արդարացնելու ճանապարով, ոչ թե սխալները ընդունելու։ Տեսեք, պատերազմը, ուկրաինական բանակը ցույց տվեց, որ ինքը չէր հասցրել ավարտել վերազինումը, վերապատրաստումը, այսպես ասած, ռեստարտը, չէր ավարտել։ Դուք չեք լսի ուկրաինական որևէ ալիքից, որ մեր բանակը տապալվեց, որովհետև նախկինները թալանել էին։ Պարզ է, չէ, Ուկրաինան տենց հալած յուղի տեղ չընդունենք, նորմալ, տենց ադաթով կոռումպացված երկիր է եղել, չէ, եւ մնում։ Բայց իրենք դա չեն համարում ակտուալ, որովհետև յուրաքանչյուր իշխանություն, որ պահին նստեց այդ աթոռին կամ այդ գահին կամ գլխին դրեց այդ թագը, նա ստանձնում է ամբողջ պատասխանատվությունը նաև անցյալի համար։ Դա է պատճառը, որ նորմալ պետություններում ոչ թե ամեն մի նոր իշխանության հետ կտրտվում եւ ստեղծվում է նոր պետություն, այլ պետությունը մնում է իր անունով եւ իր պարտավորություններով նաեւ միջազգային որպես շարունակական մի երկարատև ընթացքի արդյունք։ Սա է։ Տեսեք, Զելենսկին դեռ չի ասել, որ ու չի էլ ասելու, որ մեր բանակը այս վիճակում էր, ես պարտվեցի, որովհետեւ նախկինները բանակը թալանել էին։ Այսինքն, որքան էլ որ զուգահեռներ են տարվում Զելենսկի, Նիկոլ Փաշինյան, այդքան էլ այդպես չէ, հա, Զելենսկին ավելի լուրջ քաղաքական գործիչ դուրս եկա։ Անհամեմատ։ Դա ես տեսել եմ, դա Facebook-յան զբաղմունք է, ժղլանք, ընդամենը ոչ մի լրջություն չկա այդ գնահատականի հիմքում։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, որպիսի դուք համոզվեք, թե որքան վճռական և բաց գործի չեն նա։ Երկու օրինակ բերեմ, եթե թույլ կտաք։ Երբ մեր վրա հարցակվեցին, ուրեմն Ադրբեջանը և Թուրքիան, առաջին գործը, որ իշխանությունն արեց Հայաստանում, դա բոլորի բերանը փակելն էր։ Մենք չկարողացանք 44 օր և դրանից հետո էլ երկար ժամանակ կարծիք հայտնել։ Այսօր ես ազատորեն կարողանում եմ Ուկրաինայի մասին կարծիք հայտնել։ Բայց ով եմ ես, որ ես Ուկրաինայի մասին կարծիք հայտնեմ? Ես կարող եմ ցանկություն հայտնել խաղաղության, ես կարող եմ իմ բարի խոսքն ասել, բայց ես իմ երկրում կատարվում էր
մի դժբախտություն, ես չէի կարողանում նույնիսկ ասել, որ դուք մարդկանց սուտ եք ասում, որտեղ մենք ունենք ռազմաճակատից այլ տեղեկատվություն, վերջապես մեր զավակներն էին ռազմաճակատում կռվում եւ մենք այնտեղից տեղեկություն ունենք, հնարավորություն չէին տալիս, որ նույնիսկ ռազմաճակատում գտնվող ուրեմն մեր զինվորները ինչ-որ ձևով կանոնավոր տեղեկություն ունենային իրենց ընտանիքներից կամ կազմակերպված ձևով, ասենք թե զորամասի հրամանատարությամբ ինչ-որ մեկը, հրամանատարության մեջ ինչ-որ մեկը տեղեկություններ հաղորդեր ընտանիքներին այդ մարդկանց մեր զինվորների վիճակի մասին։ Խայտառակություններ, փակ, սև դաշտ էր ստեղծվել։ Այսօր Ուկրաինայում միայն կոնկրետ կրակակետերի մասին տեղեկություններ, եւ չէ ռազմական տեխնիկայի տեսակի բանի մասին պետք չի ասել, բայց շատ հանգիստ են, ամբողջ աշխարհը այսօր քննարկում է Ուկրաինայի ռազմական գործողությունների ընթացքը։ Ես ունեմ բաժանորդագրված ալիքներ, որտեղ ռազմական փորձագետները նստած քարտեզով հատիկ-հատիկ պատմում են ռուսական զորքերը ուր են հասել, որ քաղաքներն են հանձնվել, որ ճանապարհներով են ընթանում։ Հայաստանը ամեն ինչ փակեց, է պարզեր ինչի համար, որովհետև իրենք ուրեմն պատրաստվում էին, այդ հրեշավոր ծրագիրը վաղուց կար իրենց մոտ։ Եվ երկրորդը Զելենսկու կերպարը բնորոշելու համար շատ հայտնի քաղաքական գործի չկա, միջազգային կարգի, Մարիո Դրագի, Իտալիայի վարչապետը։ Նա զգուշություն ունեցավ ասելու, որ ես Զելենսկու հետ ցանկացել եմ խոսել, ինքը ինչ-որ նախնական համաձայնություն եղավ պայմանավորվածություն, հետո զանգեցի եւ Զելենսկին ինչ չպատասխանեց։ Եվ մի օր դա ծաղրի այսպիսի բան էր Զելենսկու հասցել։ Բայց ոչ ոք չգրեց, թե ինչ է արել Զելենսկին։ Զելենսկին զանգել եւ Մարիո Դրագոյին ասել է. Լսիր, բարեկամ, երևի տեղյակ չես, իմ երկրում պատերազմ է։ Եվ դա նշանակում է, որ ամեն զանգողի ես կարող եմ նաև չպատասխանել, թեկուզ քո նման երկրի, Իտալիայի վարչապետին, իմ երկիրը պատերազմի մեջ է։ Դե Նիկոլ Փաշինյանն էլ էր զանգում Մերկելին, մյուսներին, արդյունքը մտահոգություններ, բայց մենք չգիտենք, թե նա ինչ էր պահանջում։ Իսկ այստեղ բաց Հայաստանը համարվում է իբր ժողովրդավարական երկիր, բայց սա վախկոտների իշխանություն է, իսկ վախկոտները ամենաշատը վախենում են տեղեկատվության հոսքից։ Զելենսկի զանգում ասում է, տվեք ինձ զենք, տվեք ինձ փող, ընդունեք ինձ փախստականներին, Ռուսաստանի նկատմամբ կիրառեք այս տնտեսական պատժամիջոցը, ՄԱԿ-ի կանոնադրությանը հակառակ զանգում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, ասում է Ռուսաստանին զրկեք անվտանգության խորհրդում ձայնի իրավունքից, երբ որ այդ իրավունքը հավերժական է եւ դրված է անխախտ ուրեմն կանոնադրության մեջ։ Նրան բացատրում են, ասում են, որ դա չի լինի, դա մեր ուժերի անհնար է, ասում են, չէ, ես պահանջում եմ, որ դուք նրան պետք է պատժեք։ Ինչպես հասկանալ, որ որևէ պատժամիջոց չկիրառվեց Ադրբեջանի նկատմամբ, ուր էր այս միջազգային հանրությունը, միջազգային կառույցները, ինչու ագրեսոր երկիրը, այսպես ասած, մնաց անպատիժ եւ արդարացվեց։ Դրա պատասխանատուն մեր իշխանությունն է։ Դրա պատասխանատուն կարող ենք լինել մենք, եթե այդ օրերին նաեւ հասարակությունը, մեր գիտնականները, գրողները, նախկին պաշտոնյաները, նախկին նախագահները հավաքվել նստել էին Ստեփանակերտում, անզոր վիճակում առաջարկում էին իրենց օգնություն, ասում էին, ասեք ինչով կարող ենք օգնել, թույլ տվեք գնանք Ռուսաստան, փորձենք խոր։ Մեկ օր շուտ պատերազմի դադարեցումն անգամ հարյուրավոր կյանքեր կարող էր խնայել, փրկել, չարեց նա, չարեց։ Հայաստանը պատերազմի ժամանակ հանդես եկավ որպես ամենազզվելի հյուսիսային Կորեայի վարչախմբի նման, որի համար մարդու կյանքը, մարդկային կյանքը, իր քաղաքացիների կյանքը ոչ մի արժեք չուներ։ Հանրությունը այս ամեն ինչը տեսավ ու մարսեց, պարոն Սահակյան, այսօր ունենք այն, ինչ ունենք, ըստ ձեզ ինչ այլընտրանքի առաջարկում ընդդիմությունը եւ արդյոք հաջողվել ինչ որ կերպ այս իշխանությանը հեռանալ, թե իրենք են, որ ասում է Մավրն իր գործնալեց, Մավրը կհեռանա տարբերակով, սպասելու ենք, թե երբ են ավարտելու իրենց ծրագրերը։ Ես կարծում եմ, որ չնայած առանձին մարդկանց ես երազներին
Իշխանությունը երբեք հավերժ չի լինում, ամենաանսասան թվացող իշխանությունն անգամ մի քանի ժամում կարող է փլուզվել, ամենավերջին օրինակը վերցրեք Ղազախստանը։ Ում մտքով կանցներ կասկածի տակ դնել Նազարբայևի կամ նրա ընտանիքի տիրապետության հավերժությունը, ինչ տեղի ունեցավ։ Նույնիսկ չցանկացան, որ նրա աղջիկը Դարիգան սովորական մի պատգամավորի կարգավիճակում դահլիճում նստեր։ Հանձնիր մանդատդ և հեռացիր։ Որովհետև այն պահին, երբ մեր երկրում արյուն էր հեղվում, դուք ոչինչ չարեցիք։ Գիտեք, իշխանության նկատմամբ մարդկանց վերաբերմունքը շահկապել է պետք միշտ ժամանակի հետ։ Ժամանակի ընթացքում են ակումուլացվում մարդկանց տրամադրությունները։ Մի առանձին մարդը կարող է արագ բռնկվել, բայց հասարակական տրամադրությունները, հասարակական հոգեբանական վիճակը, հասարակության մեջ իշխող մտայնությունները, դրանք ժամանակի խնդիր են։ Իսկ ժամանակը միշտ գործում է ժողովրդի օգտին։ Մեր ժողովուրդը արժանի չէ այսպիսի իշխանություն։ Պարոն Սահակյան, ճիշտ եմ ընկալում, որ դուք հույսը այսպես ավելի շատ դնում եք ժամանակի վրա, քան ընդդիմության։ Չէ, ես գտնում եմ, որ ժամանակի ընթացքում չէ, ոչինչ առանց կողմ Միգուցե նաև ընդդիմությունն է կաղում որոշակի օրեն, հա, սա նկատի ունեմ։ Ես շատ հեռու եմ ընդդիմությունից, ես ընդդիմության մեջ չեմ վաղուց, ես էլ դիտորդի նման տեսնում եմ, ես էլ եմ հասկանում, որ կարող էին շատ բաներ անել, բայց նաև տեսնում եմ, որ ընդդիմությունը կաշկանդված է, բազմաթիվ սահմանափակումներ ունի, և այդ թվում նաև քրեական հետապնդման սահմանափակումներ հոգեբանորեն ազդում են մարդկանց վրա, նայում ես ընդդիմության ամբողջ ռեկավ, բոլորի վրա քրեական գործեր կան, բոլորի վրա։ Այն, որ ընդդիմության շարքերում չեք, նշանակում է, որ որոշակի օրեն նաև անհամաձայնություն ունեք իրենց գործողությունների հետ կապված, այո։ Չէ, իմ խնդիրը շատ ավելի տրիվիալ էր, այն, ես եթե հիշում եք, հայրենիք կուսակցության մեջ էի և մոտ մեկ տարի խորհրդի կազմում և ընտրությունների նախորդ շրջանում և առհասարակ ակտիվորեն եղել եմ, որտեղ հրավիրել են, ոչինչից չեմ խուսափել և հանրահավաքներում եմ ելույթ ունեցել և ակցիաների եմ մասնակցել, թեթև քաշքշոցների մեջ եմ ընկել, մի քանի ժամ նաև բանտում եմ հայտնվել, քրեական հետապնդման, տուգանքների, բերման եմ ենթարկվել և այսինքն կատարել եմ այն, ինչ որ ոչ ժողովրդավարական երկրում վիճակված է ընդդիմությանը։ Այդ ես այդ մեծ բորշից իմ փայ բորշը կերել եմ, բայց երբ որ եկավ ուրեմն արդեն ընտրություններին մասնակցելու և այդ ընթացքում որոշումներ ընդունելու կամ գործողությունների ուղղություն ընտրելու շրջանը, ես շատ արագ համոզվեցի, որ հայրենիք կուսակցությունում ուրեմն որոշումներ ընդունում են ոչ թե քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, այլ ոչ քաղաքական նպատակահարմարությունից։ Ես ոչ քաղաքական հարաբերություններում շատ թույլ եմ, շատ թույլ։ Ես գիտեմ, թե քաղաքականության մեջ ինչ պետք է անել, որն է ճիշտը և ինչպես պետք է պայքարել, իսկ ինտրիգաների մեջ և այլն և այսպես ընկերական կամ տղայական փոխհարաբերություններ կառուցելու մեջ, ես ունեմ իմ փոքր շրջանակը, ես ունեմ իմ անչափ մտերի մարդիկ, որոնց հետ վաղուց ինձ արդեն հաջողվել այդ հարաբերությունները կառուցել, նոր ընկերություններ, նոր բարեկամություններ, նոր կապեր չեմ ուզում պահպանել, և շատ արագ պարզվեց, որ ես ճիշտ էի։ Այն, որ ընդդիմությունը այժմ չի կարողանում միաձույլ հանդես գալ, հենց այդ մտայնությունն էր, որ պետք է ցուցակներում ընդգրկվեն, ասենք թե անձնական հավատարմությամբ աչքի ընկնող մարդիկ, կամ մարդիկ, որոնք շատ խոստումներ են տալիս կամ հավաստիացումներ, ես կարծում էի, որ պետք էր հայրենիքում քաղաքական թիմը, խորհրդի միջուկը, որը իմ նկարագրած այդ ճանապարհով անցնում է, նա պետք է լիներ ցուցակի հենց սկզբում, որը չարվեց, բայց այն քաղաքական թիմից, բացի
կուսակցության ղեկավարից, ոչ ոք առաջին տասնյակում չկար, բոլորը երրորդ տասնյակում էին։ Դա արդեն նշանակում էր, որ վերաբերմունք, որ քաղաքական աշխատանքը չի գնահատվում, գնահատվում են այլ բաներ։ Անունը դրա դնենք հարաբերություններ։ Բավականին երկար փորձեցի բացատրել։ Իդեպ սա առաջին դեպքն էր, որ ես այս խնդրին անդրադառնում եմ։ Հիմա ավելի հեշտ է այս խնդրին անդրադառնալ, որովհետև երկար ժամանակ է անցել, 7-8 ամիս է անցել։ Կոշտությունն է պակասում այսօր ընդդիմության ձեր կարծիքով, հա, թե կան կուլիսային պայմանավորվածություն։ Չէ, իհարկե վճռականություն անպայման պետք է, անպայման վճռականություն պետք է, ներքին համոզմունքներ են պետք, բայց պետք է լինի գործողությունների մեծ պլան, պետք է լինի նպատակ և այդ նպատակին հասնելու միջոցներ, շատ հստակ պետք է, և այդ մասին մենք բոլորս պետք է իմանանք, ընդդիմությունը իշխանության նման իրավունք չունի թաքցնելու ինչ-որ գերգախտնի որոշումներ ընդունել, որպեսզի ընդդիմության հետևից մարդիկ գնան, մարդիկ պետք է իմանան ընդդիմության անելիքները, թե նա ինչ է ուզում անել և ինչպես է ուզում անել, այդտեղ էլ ախր ոնց որ իրար նենց լավել, ինչ են ասում ժողովրդական, հա, ժողովրդական խոսքով տենց լավել իրար սազում են, երկուսն էլ տենց բանը սեղանի տակ, բան բուլդոգների պայքար, չէ՞, ինչքան քո պայքարը բացահայտի, այնքան դու ուժեղ ես, քո դիրքերը դառնում են ավելի ուժեղ։ Պարոն Սահակյան, ի՞նչ է ուզում ընդդիմությունը, հա, եթե փորձենք այսպես ձևակերպել, ի՞նչ կարող է առաջարկել այս իրավիճակում, այսպես ասած, անձերի փոփոխությունը մեծ բան չի տալու։ Ի վերջո, մեր տեղը որտեղ է, հիմա նաև լայն քննարկում կա միութենական պետության մաս կազմելու հետ կապված, որն է ձեր տեսակետը այս հարցում։ Հայաստանի ընդդիմության խնդիրը պարզ է, որովհետև ընդդիմությունում մի հարցում կոնսենսուս կա, անվերապահ, որ այս իշխանությունը ձախողվել է, այս իշխանությունը հենց իր այս, օրգանապես այս իշխանությունը և հաջողությունը իրար հետ անհամատեղելի են, չեն կարող դրանք իրար կողք դրվել, չի կարող լինել հաջողություն, դա առաջինը։ Իդեպ կոռուպցիայի հետ կապված էլ այդ հավաստիացումները, կներեք, ես հենց ամենաիմ չսիրած թեման է, հենց ասել ով ինչ ունի, ով ինչ չունի, բայց կներեք, պաշտպանության նախարարի արած հարսանիքը ինձ ուրենց ևս մեկ անգամ, ավելորդ անգամ ապացուցեց, որ իշխանության մեջ, եթե ոչ բոլորը, ապա շատերը շարունակում են ապրել անաշխատ եկամուտներով, որ թող հեքիաթներ չպատմեն, դա առաջինը, հիմա ես հիշում եմ, որ 90-ական էի սկզբում, Հայաստանում կար շատ մեծ շարժում, միանալ Ռուսաստան, Բելարուս, Միութենական պետությանը, ստորագրը հավաքեր կատարվում, տետրերով հավաքում էին և այլն, կար Հայաստանում մեզանից դժգոհ հսկայական մի զանգված և այդ տետրերը գնացին Մոսկվա, հասան Մոսկվա, կամ գուցե Մինսկ, չգիտեմ, այդ ոչ մի արձագանք չեղավ, չգիտեմ, բայց ես անկախական եմ իմ էությամբ, այլ բան, որ եթե սեղանին է դրվում ռեալ, քո ժողովրդի անվտանգությունը, թե ինքնիշխանության, սուվերենիտետի ինչ-որ էլեմենտներից ժամանակավորապես հրաժարվել է, իհարկե ես համաձայն եմ, որ մենք կարող ենք մտնել ինչ-որ մի պետական կազմավորման մեջ, միջպետական, մի քանի պետությունների կազմավորման, կամ որևէ պետության դիցուկ այս դեպքում Ռուսաստանի հետ, ավելի սերտ դաշնակցային հարաբերությունների մեջ, զիջելով որոշ տարրեր։ Պարոն Սահակյան, Եվրամիության անդամ երկրները զիջեցին իրենց ինքնիշխանությունը, երբ շատ հսկայական պաշտպանության բնագավառում, արտաքին քաղաքական բնագավառում, իհարկե հնարավորություն, ինչ ընդհանրապես կատաստրոֆա չի, կատաստրոֆա չի։ Հիմա եթե օրինակ բերենք, ասենք եթե ստեղծում են մի միություն, որը կա 14 թվականից և մենք միացել ենք Եվրասիական տնտեսական միություն, այս միության մեջ մենք հասել ենք արդեն նրան և 25 թվականին կավարտվեն այդ վերապահումները, որ աշխատուժը, կապիտալը, ծառայությունները և ապրանքները ազատորեն տեղաշարժվում են այս տարածքում։ Հիմա եթե դա բերի նրան և բերելու է նրան, որ մեկ հաշվարկային դրամական միավոր պետք է լինի, որովհետև այդպես ավելի հեշտ է, այնպես չի, որ կարելի է ասել, որ
հայկական պետականությունը կործանվեց, եթե հանկարծ դրամին զուգահեռ Հայաստանում ասենք թե ռուբլին կամ չգիտեմ թենգեն լինի շրջանառության մեջ, չգիտեմ, քննարկելու բան է։ Մի բան է, եթե քո ամբողջ երազանքը եղել է, որ դու ունես դրոշ, գերբ, հիմն եւ անընդհատ սպառնալիքների տակ ապրես, թե ուրեմն մտնես դաշնակիցների մեջ, ունենաս դաշնակիցներ, ունենաս գործընկերպետություններ եւ նրանց հետ կարողանաս այդ փոխհարաբերությունների մեջ ինչ որ բան զիջելով շատ ավելին ստանալ եւ ապահովել քո ժողովրդի, քո քաղաքացիների համար բարեկեցիկ կյանք ու անվտանգություն։ Ամենակարևորը, հասկանում եք, այս պատերազմում են այս ռուս-ուկրաինական ամենագլխավոր խնդիրը, որ հարցնում են ով է ճիշտ, ով է սխալ, ճիշտը կյանքն է։ Ամեն ինչից վեր, ամեն ինչից բարձր կյանքն է։ Կյանքը անսակարկելի արժեք է։ Կյանքը այն է, որից հետո սկսվում են մնացած բոլոր վայելքները։ Ուրեմն մեզ համար ամենաբարձր արժեքը պետք է լինի կյանքը, իսկ կյանքն ու պատերազմը, գիտեք, հակոտնյամեր են, ուրեմն պետք է պատերազմը դադարեցնել։ Մենք չենք ուզում, որ Ռուսաստանը եւ Ռուսաստանի եւ Ուկրաինայի մայրերը ունեն ապրեն նույն դժբախտություն, ինչ որ ապրեցին մեր 5000 ու ավելի մայրերը։ Մենք խաղաղություն ենք ուզում մեր բարեկամ, մեր դաշնակից պետություններում եւ մենք գոնե մեր բարի խոսքը այսօր ասացինք այս եթերից եւ թող հասնի իրենց։ Մենք չենք չարախնդում, ես դեմ եմ այն բանին, այ որ մեր վիճակը լավ չէ եւ այլն, ոչ։ Կյանքը ինքնին բարձրագույն արժեք է, թող հարատև կյանք լինի, թող մահը հեռանա մեզանից եւ բոլորից, թող մարդկությունը ապրի խաղաղության մեջ։ Պարոնսական, եւ վերջին հարց, հա, քաղաքական եւ աշխարհական այս իրադարձությունների ֆոնին լուսանցքում մնաց այն, որ մենք նախագահական ընտրությունների առաջ ենք, հա, այդ անձը, ով որ թեկնածու է առաջադրվել իշխանության կողմից, որևէ շրջանակների հետ հանդիպումներ չունեցավ եւ ընդհանրապես չքննարկվեց այս մարդը ինչ է առաջարկելու Հայաստանին, ինչ է, այսպես ասած, տալու այս թեկնածուն եւ այս նախագահը հայ ժողովրդին։ Վարդան Խաչատրյան անպայման կմտրվի մեծամասնության ձայներով նախագահ, եւ նրա նախագահության շրջանը կլինի նույնքան դժգույն ու անհետաքրքիր, որքան նրա ընտրությունը ազգային ժողովում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։